Դե ազգի մեջ ոնց ուզում է ալի տստղեր կլնեն, չէ՞ որ գոնե տրանսպորտով կտարան մադրենես։ Հիմա մի քիչ եք սպասենք, էլի մարդիկ ենք սպասում, բոլորը կգան, ավելի կշատանանք, նոր կշարժվենք դեպի Կորնիձոր։ Բայց ո՞նց եք պատկերացնում Կորնիձոր գնալը, որ հայկական անցակետից ոչ են տալիս առաջ շարժվել։ Դա մեր հայկական անցակետն է, չէ՞։ Մեր հայ տղեկն են, չէ՞ կանգնած։ Դե իրանց հետ միասին կորոշենք։ Դե զենք վեկալ են գնանք մեր հայկական անցակետի հետո կռիվ չենք անելու։ Իսկ ճանապարհին գնալուց զորամասները մտնելով կգնանք փորձենք տնանք ով զենքով մեզ կապահովի։ Օրինական։ Իսկ չեք մտածում որ այդ դեպքում էլ ոչ թե կանցյունը կմիջամտի, չես մի տավ որ զորամասից ոնց պետք ասել։ Այսինքն զորամասը ոստիկանության հետ շփական։ Եթե արդեն հասել է դրան, որ զինվորականին խառնվել է ոստիկանությունը, այ դրա համար էլ սենց բաներ արվում։ Զինվորական իր աշխատանքն ունի, ոստիկան իր աշխատանքն ունի։ Լավ, ես մի ծղերքին ոնց են միշտ ծեցում, տես։ Մենք չենք կռվում։ Դու պատկերացնում ես, եթե կռվող ծղերքը սկսեն կռվել։ Եթե մենք սկսենք կռվել, իրանց զենք իրաց չի օգնի, դա հաստատ եմ ասում։ Պրոստը մենք մերը միշտ պահում ենք, էլի ճիշտ գծի վրա։ Եթե մենք սկսենք կռվել, արդեն ուրիշ բան կդառնա։ Ծավալտան են ֆրունտալիս մարդ են, ասեն Երևանի պահը գրանցել։ Արցախում դու խաբար չենք։ Ոչ, վստահ չեմ։ Բայց վստահ եմ, որ հիմա ինքը ստենում է։ Դա վստահ եմ։ Դուք այսինքն էս էլ երկրորդ անգամ են խաբում, նախորդ անգամ երկրորդ։ Նախորդ անգամ եղել է, որ զինվորական էլի Ելի ցույց չի եղել աշխատավարձների համար եղել 10 օր ժամանակ են ուզել որ նամակով պիտի ուղարկեն իմ շտաբ այդ նամակը ես մի տարիա չի ասել դնեք որ տելևիզիան է Ցավատանեմ ուրեմն լսեք Արցախում 7 տարեկան ավ է լավ Արցախում երեխաներ են արդեն մահանում մենք հիմա մենք դուք չեք մահանում լայ մահերա գրանցվում Արցախում երեխաների մահ է գրանցում ցեղասպանությունից սկսված է արդեն սկսված է հասկանում եք Այդ մասին մտածեք, որ ժողովրդին տարածեք սպուրքը հայերով, ամբողջ աշխարհը թող իմանա, որ բլոկադայի մեջ արդեն սովահար են եղել։ Ցեղասպանությունը արդեն շարունակ սկսվել, ասկան արդեն սկսվել է, մենք անդունդի մեջ ենք։ Ոտքի կանգնի ամբողջ հայությունը, ամբողջ մեր սպուրքը։ Մենք սպուրքով ենք ուժեղ Արցախի հետ միասին։ Հայաստան սպուրք, Արցախ, ոտքի կանգնի։ Խնդրում եմ ձեզ, ցեղասպանությունը կատարում, արդեն երեխաների մահը գրանցում։ Ինձ նոր քիչ առաջ Արցախի զանգեցին, ասեցին։ Ես այնտեղ ոստի վրա կանգնած մարդն եմ, քաղաքում եմ հետը։ Ոստեր նշում են ինչ որ լինում է, տեղեկությունը ինձ հաղորդում են։ Ես ասեց ով եմ ես արդեն, մահապարտների գեներալ լեզան պարոն Մարտին Կարապետյան, Facebook-ում եմ։ Շնորհակալություն։ Ո՞նց է իրավ վիավորա, ոտքը վիավորա, ուղղակի ոտքի վրա բանը տրորել են, են ուղղակի ցավեր ացել, դրա համար պիտի չինես քիչ ուշադրություն միջակայքին։ Ժողովրդին ստեղ է միլիցիա, բանը ոստիկանը երբ որ հարձակվեցին, այդ ժամանակ եկավ տրորման մեջ, էլի։ Ոստիկանների միջամտությամբ դեռ։ Լա, ոչինչ, ոստիկանները։ Էդի ոչինչ դասնում դիա, մի բան ենք մտածենք ռեալ։ Մենք հիմա ամենամարդը։